Վերջին տարիներին նկատելիորեն մեծացել է Հայաստանի զինված ուժերում իգական սեռի ներկայացուցիչների ներգրավվածությունը։ Ազգային բանակ են մեկնում նաև աղջիկները։ Միլենա Ենոկյանը նրանցից մեկն էր, որ օրերս մեկնեց զինվորական ծառայության համալրելու զինծառայող կանանց շարքերը։ 90-ականների սկզբին պատերազմի զուգահեռ քաղաքական բարդ անցումային փուլում ստեղծվեց հայոց բանակը։ Եվ քանի որ խորհրդային միության փլուզումը պաշտոնապես դեռ ամրագրված չէր, այդ ազգանը վեր գործը ստանձնեց իշխանության առաջնային մանդատ կրող մարմինը՝ Գերագույն խորհուրդը։ Վերջին տարիներին հայոց բանակի համար ծանր ժամանակներ են եղել, ավելի ամուր բանակ ունենալու համար թիկունքում էլ անելիքներ շատ կան։ Ինչպես։ Ինչպեսից սկսվավ իմ ճանապարհը 2016 թվականին, որի ժամանակ որ ամենածանր փուլն էր իմ համար։ Չնայած լինելով երիտասարդ ու որևիցե ռեսուրս չունենալով, հենց մտածում եմ ինչպես ու այդ ինչպեսի մեջ կտա մի հատ տարբերակ, որը որ դիշկերի ինժեներական աշխատանքների համար լավագույն տարբերակներից մեկն էր՝ դանդիվների հավաքագրումներ, որի ժամանակ որ ես ընդհանրապես չէի ասում, որ կսկսեմ աշխատանք այն դեպքում, մեր որ ինձ միանան ինչ-որ մի մարդիկ, չկար նմանատիպ միտք, որովհետև ես մտածում եմ, թե ինչպես ես կարամ դա անեմ։ Եթե աշխատանքը լավն է, բնականաբար մարդիկ կմիանան, կփորձեն աջակցեն ու գործը դրանով արդեն գլուխ կգա։ 2018 թվականին ստեղծեցինք մարտական պատրաստության մեր ակումբը եղբորս անով Տիգրան Ապարյանի։ Դերային ժամանակ ավելի շատ համագործակցում ենք բանակի հետ, փորձում ենք միջոցառումներ իրականացնել, շատ Արցախ ենք գնում գալիս, բայց պատերազմը բավական շատ բան է փոխել մեր մեջ։ Այն ինչ որ այն ժամանակ մենք մտավախություն ունենք, որ կարող է լիներ պատերազմ ու որևիցե մի կերպ չկարողանայինք մենք մեր հայրենիքին օգտակար լինենք, ժամանակի ընթացքում հասկացանք, որ հենց այդ ինչպեսի մեջ կա մի հատ կարևոր մաս, որ երբ որ փորձում ես ինչ-որ մի բան անել քո երկրի համար, պետք է դա սկսես ամենափոքրուց, այսինքն գաղապարային մաս պետք է լինի ամեն մի հայի մեջ, սկսած մանկապարտեզից մինչև ամենամեծը։ Կրթվել, ֆիզիկապես լինել պատրաստված դեռ մանկուց, միայն այս դեպքում է հնարավոր լիովին ընկալել ազգ բանակ հասկացությունը, ամուր հիմքերի վրա պահելով բանակաշինությունը։ Փորձում ես երեխաներ հետ աշխատես ու իրանք արդեն լավը ընկալելով, ընդունելով մեծանում են, բնականաբար իրանք ավելի այդ նույն լավը փոխանցում են մեզ բոլորիս, հետևաբար նաև հաջորդ մեր ստեղող սերունդին։ Դրա համար շատ են կարևորում հենց երիտասարդների հետ աշխատանքը, որի մեջ մտնում է ամենակարևոր մասերից մեկը հենց քաղպաշտպանությունը, իսկ ինչը ներառում իր մեջ քաղպաշտպանությունը, ներառում է նաև բժշկական մաս, այսինքն ոչ թե բժշկություն, այլ հասարակ առաջի օգնություն, որը շատ կարևոր է, որ բոլորս իմանանք ինչի համար, որովհետև մենք ապրում ենք այնպիսի մի միջավայրում, այնպիսի մի ժամանակահատվածում, որ ամեն րոպե և կարող է լինել աղետ, և կարող է լինել պատերազմ։ Մի բուր երկրի սահմաններից ներս կարևորվում է մեկ գաղափար՝ միասնականությունը։ Հենց այդ միասնականությամբ բարդ ու ծանր ժամանակներում կազմավորվեց հայոց բանակը։ Նորանկախ Հայաստանի տոնացույցում հունվարի 28-ը նշվեց կարմիրով։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին պատմական որոշումը, դրանով իսկ իրավականորեն ազդարարելով հայոց ազգային բանակի ստեղծումը։ Այն արդեն 32 տարեկան է։ Այսօրվա մեր բանակը բավական կանգուն է, քանի որ ես մենք ավելի շատ մեր ընկերներով շատ կապված ենք բանակի հետ, քանի որ նաև լիք ընկերներ ունենք բանակի ներսում։ Կան խնդիրներ, բնականաբար չկա, որ չլինի խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծողներն են ավելի շատացել, այսինքն հենց այդ ինչպեսի շարունակությունն է, որ ամեն մարդ մտածում է ինչպես անեմ, որ նույնը չկրկնվի։ Աստղիկ Խաչատրյան, Խանով Անիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։ Հայաստանի և Վրաստանի փոխվարչապետներ Նիկոլ Փաշինյանի և Իրակլի Ղարիբաշվիլի գլխավորությամբ Թբիլիսիում տեղի ունեցած Հայաստանի ու Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի նիստի շրջանակում ստորագրվել են երկ կողմ փաստաթղթեր։ Նրանք ստորագրել են Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 13-րդ նիստի արձանագրությունը և Հայաստանի Հանրապետության ու Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության հաստատման մասին հռչակագիրը։
Պետք է արձանագրեմ, որ այսօր մեր երկրների միջև հարաբերությունները թևակոխել են որակապես նոր փուլ և հաջողություններ արձանագրել ամենատարբեր ոլորտներում, իսկ միջկառավարական հանձնաժողովի նիստերի նախագահումը երկու երկրների վարչապետերի մակարդակով խոսում է երկկողմ հարաբերությունների արժևորման մասին։ Մեր երկրների տնտեսական համագործակցությունը ունի մեծ ներուժ և մեր խնդիրն է նպաստել դրա լիարժեք բացահայտմանը ու կյանքի կոչմանը։ Այս առումով տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովն իր կարևոր տեղն ունի կողմերի միջև տնտեսական կապերը խորացնելու և ամրապնդելու գործում։ Գոհունակությամբ ուզում եմ փաստել, որ միջկառավարական հանձնաժողովի նիստի օրակարգը բավական հագեցած է և ներառում է երկկողմ գործակցության այնպիսի ոլորտներ, ինչպիսիք են տրանսպորտը, կապը, էներգետիկան, տեղեկատվական տեխնոլոգիաները, առողջապահությունը, զբոսաշրջությունը, գյուղատնտեսությունը, կրթությունն ու գիտությունը, մշակույթը, շրջակա միջավայրի պահպանությունը և այլն։ Կարևորում եմ նիստի շրջանակներում ձեռք բերված պայմանավորվածությունների լիարժեք կյանքի կոչումը, որը մեր երկրների հարաբերություններին կհարգորդի նոր որակ և բովանդակություն։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ նախորդ տարի երկու երկրների առևտրաշրջանառության ծավալը գերազանցել է 1 միլիարդ ԱՄՆ դոլարը։ Համոզված եմ, որ սա առավելագույնը չէ և առաջիկա տարիներին ևս առևտրաշրջանառության դրական դինամիկան կպահպանվի, շնորհիվ երկու երկրների տնտեսությունների աճի և փոխգործակցության խորացման։ Հարգելի ներկաներ, մեծարգող պարոն վարչապետ, երկու երկրների հարաբերությունների առկա իրողություններով պայմանավորված նոր հնարավորություններ են ստեղծվել համագործակցության և համատեղ նախագծերի իրականացման համար։ Այս առումով հատկանշական է, որ որոշում է կայացվել Հայաստանի և Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության հաստատման վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը և Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլիա Դարչիաշվիլին ստորագրել են Հայաստանի Հանրապետության կառավարության և Վրաստանի կառավարության միջև դիվանագիտական ներկայացուցչությունների և հյուպատոսական հիմնարկների անձնակազմի ընտանիքի անդամների կողմից վարչատրվող գործունեություն իրականացնելու մասին համաձայնագիրը։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ Արման Խոջոյանը և Վրաստանի շրջակա միջավայրի պաշտպանության ու գյուղատնտեսության նախարարի տեղակալ Թենգիզ Նասարիձեն ստորագրել են Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության և Վրաստանի շրջակա միջավայրի պահպանության ու գյուղատնտեսության նախարարության միջև գյուղատնտեսության ոլորտում համագործակցության մասին փոխմբռնման հուշագիր։ Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Սմբատյանը և Վրաստանի բռնազավթված տարածքներից ներքին տեղահանված անձանց աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Տամիլա Բարկալայան ստորագրել են Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ու Վրաստանի բռնազավթված տարածքներից ներքին տեղահանված անձանց աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերի նախարարության միջև աշխատանքի ու սոցիալական պաշտպանության ոլորտում համագործակցության մասին փոխմբռնման հուշագիր։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը Հնդկաստանի ազգային տոնի արթիվ ընդունել է Հայաստանում Հնդկաստանի արտակարգ և լիազոր դեսպան Նիլաքշի Սահա Սինհանին։ Ողջունելով դեսպանին նախագահը շնորհավորել է նրան և Հնդկաստանի ժողովրդին Հանրապետության օրվա արթիվ և շարունակական զարգացում ու բարգավաճում մաղթել։ Ինչին ի պատասխան դեսպան Նիլաքշի Սահա Սինհանին շնորհակալություն է հայտնել ընդունելության և ջեր մաղթանքների համար։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Հնդկաստանի համար երկկողմ հետաքրքրություն ներկայացնող օրակարգային հարցեր։ Այս արդիվ նախագահ Վահագն Խաչատուրյանը նշել է, որ անցած 2023 թվականը նշանակալի տարի էր երկու երկրների հարաբերությունների սերտացման տեսանկյունից և հույս է հայտնել, որ առաջիկայում հայ-հնդկական համագործակցությունը շարունակական բնույթ կկրի ու առավել կընդլայնվի։ Զրույցի ընթացքում անդրադարձ է կատարվել հայ-հնդկական բազմավոլորտ համագործակցության հետագա զարգացման ուղղություններին և հեռանկարներին։ Մասնավորապես շեշտվել է տնտեսական, բժշկական, բարձր տեխնոլոգիաների
և այլ ոլորտներում առկա փոխգործակցային ներուժի լիարժեք կյանքի կոչման անհրաժեշտությունը։ Երկուստեք բարձր են գնահատվել անվտանգության և ռազմական ոլորտներում փոխշահավետ գործակցությունն ու այս ուղղությամբ ներդրված ջանքերը։ Հունվարի 22-ից 26-ը Ստրասբուրգում տեղի ունեցավ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանը։ Աշխատանքներին մասնակցեցին ազգային ժողովի падգամավորները կառույցում մեր երկրի պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանի գլխավորությամբ։ Վեհաժողովի օրակարգում էր ռուս-ուկրաինական պատերազմը, մերձավոր արևելքում տեղի ունեցող իրադարձությունները, Լեռնային Ղարաբաղն ու Ադրբեջանի վարքագիծը։ Ձմեռային նստաշրջանն, ինչպես ասում են, բարի չէր ադրբեջանական պատվիրակների համար։ ԵԽԽՎ-ն նախ իր կայքում հրապարակեց Բանաձևի նախագիծ, որով վեհաժողովականներին առաջարկում էր կասեցնել Բաքվի պատվիրակների լիազորությունները։ Ինչու, որն էր պատճառը, որ եվրոպական քաղաքական ընտանիքը որոշեց գնալ այդ քայլին։ Նախ Ադրբեջանը երկու տասնամյակ այդպես էլ չկատարեց Եվրոպայի խորհրդի առջև բոլոր ասպեկտներով ստանձնած ժողովրդավարությանը, մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերող պարտականությունները։ Բանաձևում հաջորդ շեշտադրումն ուղղված է 2020-ից Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակին, շրջափակումից մինչև էթնիկ զտում։ Վեհաժողովն Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները չհաստատելու հարցը քննարկեց լիագումար նիստի երկրորդ օրը։ Քննարկումների արդյունքում 76 կողմ ձայներով ԵԽԽՎ-ն որոշեց չվավերացնել Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները։ Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները որոշեց չվավերացնել 2024 թվականի նստաշրջանի համար, այսինքն առնվազն 1 տարով։ Իհարկե, բանաձևում ձեզ նաև այն հանգամանք, որ եթե Ադրբեջանը ըստ էության կկատարի իր պարտականությունները, ապա Ադրբեջանը կարող է վերադառնալ և այդ վերադարձը դեր ունենա ընդհանրակարգի կանոններին համաձայն։ Եվրոպական այդ կանոններն ունեն հստակ սահմանումներ։ Եթե Ադրբեջանը տեղի ունենան նոր խորհրդարանական ընտրություններ, ապա նոր պատվիրակության լիազորությունները նույն եղանակով պետք է հաստատվեն։ Երկրորդ, եթե այդուհանդերձ Ադրբեջանը հրաշքով կարողանա կատարի այն պարտականությունները, որոնք դրված են վերջինիս առջև, ևս դա կարող հանգեցնել զգալ որոշման վերանայման։ Ժողովրդավարության ամբիոնում տեղի ունեցող զարգացումները որոշակի իմաստով առանձնակի են, նշում է մեր երկրի պատվիրակը։ Պետք է ասել, որ սա շատ հազվադեպ գործընթաց է, որը 75 տարիներ Ադրբեջանը նստաշրջանի առաջին երկու օրերին ակտիվ աշխատել է, սակայն երբ արդեն նրանց համար տեսանելի է դարձել Բանաձևի վավերացման հավանականությունը, նրանք Ստրասբուրգը լքել են բոյկոտ շոու անելով։ Հայտարարեցին, որ իրենք են դադարեցնում համագործակցությունը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի հետ անժամկետ, բոլորի համար հասկանալի է, որ սա արված է ցույց տալու համար, որ ոչ թե մենք հեռացնում ենք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի այդ ժամկետով, այլ մենք ինքներս ենք որոշել գնալ, որովհետև դուք եթե չագերտավոր կիրառումը կերպարի ստանդարտն է։ Վեհաժողովում հաջորդիվ քննարկվեց ազատազրկման վայրերում խոշտանգումների վերաբերյալ բանաձևը, որի զգալի հատվածը վերաբերում էր Ադրբեջանում տեղի ունեցող դեպքերին։ Լիագումարում քննարկումներ ընթացան նաև ժողովրդավարական հետընթացների ժողովրդավար պետություններում խոսքի ազատության սահմանափակումների վերաբերյալ։ Զեկույցների շրջանակում ելույթներով հանդես եկան մեր պատվիրակները։ Ես շարունակաբար մտածում եմ, ինչպես մենք, որպես մարդու իրավունքների հիմքում ունեցող առաջատար կառույց, կարող ենք պաշտպանել ժողովրդավարությունը։ Ժողովրդավարությունն է ազատ խոսքի, ազատ կամարտահայտման, լրագրողների իրենց մասնագիտական աշխատանքը կատարելու միակ պաշտպանը և երաշխիքը։ Լրագրողների անվտանգությունը հավաքական պատասխանատվություն է։ Եվրախորհրդի անդամ պետությունները պետք է կանխեն լրագրողների նկատմամբ հետապնդումները, ընդունեն և կիրառեն օրենքներ, որոնք պաշտպանում են լրագրողներին։ Ձմեռային նստաշրջանի ընթացքում վեհաժողովականներն ընտրեցին նոր նախագահ, ում առաջադրել էր Եվրոպայի ժողովրդական կուսակցության խմբակցությունը։ Ազգությամբ հույն Թեոդորոս Ռուսոպուլոսը կպաշտոնավարի 2 տարի։ Հայաստանի 51 դատական նստավայրից 9-ը կփակվի. Եղեգնաձորի, Սիսիանի, Մեղրու, Աշոցքի, Տաշիրի, Թալինի, Արտիկի, Մարտունու և Վեդու դատարաններին է սպասվում նման ճակատագիր։
Եղեգնաձորցիներից շատերը չեն էլ լսել որոշման մասին, իսկ տեղյակ քաղաքացիների համար դրա պատճառներն են անհասկանալի։ Բնակիչների խոսքով դատարանը Վայոց Զորի մարզկենտրոնի քաղաքային մշակույթի անբաժանելի մասնիկն է, որի բացակայությունը նոր խնդիրներ կավելացնի։ Սպասարկման ոլորտի տեսակետից պարզապես իհարկե դա նման որոշումը ստեղծել լրացուցիչ դժվարություն ազգաբնակչության համար։ Այսօր առանցայն էլ բոլորիս համար պարզ է, որ սոցիալ-տնտեսական վիճակը առանձնապես այն չէ, իսկ դատարանների հետ հիմնականում շփվում է նաև մեր հասարակության այն հատվածը, որը սովորաբար այնտեղ կան շատ դատական հայցեր, դատական պրոցեսներ, որոնք ավելի շատ հարում են ոչ ունևոր հատվածին հասարակության, եւ բնականաբար պարտքերի մարումներ, պարտականություններ եւ այլ, բնականաբար առանց այն էլ դժվարս մարդիկ ստիպված պետք է լինեն լրացուցիչ միջոցներ հայթայթելու քաղաքից քաղաք տեղափոխվելու համար։ Բացի սոցիալական հարցերից Արմեն Ադամյանը մատնանշում է նաև մեկ այլ խնդիր. Յուրաքանչյուր մարզկենտրոն նրա խոսքով պետք է ունենա օրենսդիր, գործադիր, ուժային, կրթական, մշակութային և հանրապետությունում գործող բոլոր կառույցների ներկայացուցչություն։ Դատարանի փակումով մարզկենտրոնն այդ առումով հետ քայլ կապրի, ասում է նա։ Եղեգնաձոր քաղաքի դատարանի շենքային ճարտարապետական լուծումը իրոք փայլուն էր։ Այդ շենքը իրոք մեր քաղաքի զարդերից մեկն էր։ Մի զրկեք մեզ այդ մշակութային և վարչական կտորից, որը իրոք զարդարում է Եղեգնաձոր քաղաքը։ Մարզագույն դատական խորհրդից պարզաբանում են, 9 նստավայրի փակման որոշումն ինքնանպատակ չէ և պետք չէ հատկապես մեղրու դեպքում աշխարհաքաղաքական երանգներ փնտրել։ Քանի որ ունենք 9 դատարաններ, որոնցից 8-ի շենքային պայմանները բավականին վատ էին, եւ դրանք նորից վերակառուցելը նախ երկարատև աշխատանք էր, հետո պայմանավորված էր բավականին մեծ ծախսերի հետ, եւ որոշում կայացվեց գնալ օպտիմալացման ճանապարհով, կրճատել այդ դատարանների թիվը, մյուս դատարանները բարեկարգել, ավելի բարելավել, եւ այսպիսով փորձել դատական իշխանության հեղինակությունը բարձրացնել, քանի որ քաղաքացին մտնելով քանդված շենք արդեն որոշակի իր մտքում պատկերացում էր կապվում դատական իշխանության վերաբերյալ, ինչը հարիր չէ իշխանության գլխավոր ուղևից մեկին, այն է դատական իշխանությանը։ Բացի օպտիմալացման ճանապարհով պետական միջոցները խնայելուց, որոշման համար հիմք է հանդիսացել փակվող նստավայրերում ոչ բավարար քանակով նիստերի անցկացումը։ Իսկ տարեկան քանի նիստ պիտի կայանար տվյալ դատարանում, որ այն չփակվեր, դատական դեպարտամենտից պարզաբանում են։ Այն հարցը, երբ ամբողջ դատարանի շենքը զբաղեցնում են մեկ դատավորի, մեկ նիստերը մեկ դատավորի վարույթում են, այն հարցը, երբ այդ նիստերը տեղելում են մի քանի դատավորի լիգիրիթում։ Օրինակ, Երևանում ենք ունես նստավայր, որտեղ օրինակ 10-12 դատավոր է տեղակայված, եւ պատկերացրեք 10-12 դատավորը տարեկան, միայն մեկ դատավորն է քննում, այսինքն այդ 60-50 քրեական գործեր ավարտում, միստեր հեռավոր մարզերում, որտեղ ես նշեցի, ես մոտ է տեղական դատարանը, որտեղ ամբողջ տարվա կտրվածքով հենց մեկ դատավոր է, եւ այդ ամենը ընդհանրապես 55 միստեր տեղի ունենում։ Եվ այստեղ տեսնում եմ ռեսուրսների անհամաչափ բախման փիլ։ Չի դիտարկվել արդյոք դատավորների թիվն ավելացնելու տարբերակը հարցին, ի պատասխան Իլիթ Շաբոյանը նշեց. Դատավորների թիվը օրենքով որքանով որ նախատեսված է, լրացված է, սա ընդհանրը 2 թափուր հաստիկ ունենք, եւ այլ հաստիկներ ավելացնելը կոնկրետի օրենսդրական փոփոխությունների պետք է արժանանա, եւ դրանով կարող է քննվելի շատ երկարատև գործընթաց կարող է լինել։ Որոշում կայացվեց արդեն իսկ գործող դատարաններից 9-ը փակել, փոխարինը մյուսների վրա ծախսերը կենտրոնացնել, եւ ես պետք է նշեմ, որ այս որոշման արդյունքում պետությունը տարեկան շուրջ 200 միլիոն դրամ է քննարկել։ Փակվող նստավայրերի դատական գործերը կբաշխվեն տվյալ մարզում գործող այլ դատարանների վրա։ Բնակիչների նիստերին մասնակցելու համար բնակավայրից բնակավայր տեղափոխվելու անհարմարությունը ևս հաշվի է առել դատական դեպարտամենտը, ներդնելով քաղաքացիական դատավարության նոր էլեկտրոնային գործիքակազմեր։ Հրաբերվում են քաղաքացիների դժվարություններին, ելում են դատարանները բավականին հեռու էին, եւ դրանց փոխարեն դուք եք առուցեն այլ շենքեր, որոնք ավելի այսպես քաղաքացիների համար արդյունավետ կլինեն, ինչ վերաբերվում է դատարան ներկայանալու պահանջին, շատ կարևոր փոփոխություն է կատարվել էլեկտրոնային անձնագրության հիմնումը, որը հնարավորություն է տալիս շատ քաղաքացիների ուղղակի ներկայանալ դատարան եւ տանից իրենց մասնակցել դատավարության ընթացքին պրոցեսների։ Այս մասին հետագայում իրազեկման ավելի լայն այսպես արշավներ կսկսվեն եւ քաղաքացիների համար ավելի ընկալելի կլինի, թե ինչպես կարող են այդ գործիքակազմերը ճիշտ եւ տեղին կիրառել։
Որոշումը չի վերանայվի, ինչի շնորհիվ կկրճատվի 119 հաստիկ։ ԲԴԽ-ի հավաստմամբ այս օրերին բանակցում են նրանց աշխատանքի տեղավորելու տարբերակների շուրջ, ինչքանով դա հնարավոր կլինի։ Ինչ վերաբերում է շենքերի ճակատագրին, ապա դրանցից բարեկարգ է միայն Մեղրու նստավայրը, որն անգործության չի մատնվի։ Այն որևէ պետական կառույցի հանձնելու շուրջ քննարկումներ են ընթանում։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը որոշել է հրաժարվել Եվրոխորհրդարանի ընտրությանը մասնակցելուց և կպաշտոնավարի մինչև իր ժամկետի ավարտը՝ նոեմբերի 30-ը։ Ավելի վաղ Միշելը հայտնել էր ընտրություններին մասնակցելու մտադրության մասին, այդ դեպքում նա պետք է հրաժարական տար 2024 թվականի հուլիսին։ Եվրոպական խորհուրդը ժամանակավորապես կգլխավորեր Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը, քանի որ հուլիսի 1-ից Եվրամիությունում նախագահությունը ստանձնելու է Բուդապեշտը։ Չէի ցանկանում, որ իմ որոշումը որևէ կերպ օգտագործվեր Եվրոպական խորհրդի պարակտման համար, ընտրություններին չմասնակցելու որոշումը բացատրել է Միշելը։ Հատկանշական է, որ Օրբանը բազմիցս հայտարարել է, որ դեմ է Ուկրաինայի եվրոպական ինտեգրմանը և Կիևին ռազմական ու ֆինանսական աջակցությանը։ Արդարադատության միջազգային դատարանն Իսրայելի դեմ Հարավային Աֆրիկայի հայցով որոշել է, որ Իսրայելը պետք է միջոցներ ձեռնարկի կանխելու Գազայի հատվածում ցեղասպանությունը և հումանիտար աղետը։ Դատարանը նաև հորդորել է մեկամսյա ժամկետում զեկույց ներկայացնել ցեղասպանության կանխարգելման ուղղված միջոցառումների մասին։ ՄԱԿ դատարանի նախագահ Ջոան Դոնոհյուն հայտարարել է, կառույցին անհանգստացնում է այն փաստը, որ Գազայի հատվածում մեծ թվով խաղաղ բնակիչներ են զոհվում, հազարավոր մարդիկ բռնի տեղահանվում են, տուժում է քաղաքացիական ենթակառուցվածքը։ Դատարանը նաև պահանջում է անհապաղ ազատ արձակել Գազայի հատվածում պահվող գերիներին։ Իսրայելի վարչապետն արձագանքել է դատարանի որոշմանը, վստահեցրել, հավատարիմ են միջազգային իրավունքի սկզբունքներին, սակայն նաև ինքնապաշտպանվելու իրավունք ունեն։ Ցեղասպանություն իրականացնելու համար Իսրայելին ներկայացված մեղադրանքը ոչ միայն սուտ է, այլև վրդովեցուցիչ, ավելել է Նեթանյահուն։ Նա շեշտել է, Իսրայելը պայքարում է ցեղասպանը հաբեկչական կազմակերպության, Համասի, այլ ոչ խաղաղ պաղեստինցիների դեմ։ Ռուսաստանի նախագահ Սանկտ Պետերբուրգում հանդիպել է Ուկրաինայում պատերազմին մասնակցած ուսանողների հետ։ Վլադիմիր Պուտինը հերթական անգամ կրկնել է, Ռուսաստանը սկսել է ռազմական գործողությունները պաշտպանելու իր շահերը։ Մոսկվան ամեն ինչ ճիշտ է անում, հասնելու ենք մեր նպատակներին, պնդել է Կրեմլի ղեկավարը։ Նրա խոսքով հակամարտության գոտում ռուսական կողմից ավելի քան 600 000 մարդ կա։ Հարավում, հյուսիսում, բոլոր ուղություններում դանդաղ առաջընթաց կա, հակագրողները հետ են մղում, հավելել է Պուտինը։ ՌԴ նախագահն անդրադարձել է օրերս 76-ի կորցան մանը, որը ռուսական կողմի տվյալով ուկրաինացի գերիներ էր տեղափոխում։ Ինքնաթիռի խոցման համար նա մեղադրել է Կիևին։ Ռուսաստանը քաղաքական ռազմատեխնիկական միջոցներ կձեռնարկի ի պատասխան ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության։ Դրանց բովանդակությունը կախված կլինի Հյուսիսատլանտյան Դաշինքին այդ երկրի ինտեգրման բնույթից, ասել է ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ռազմական բլոկի չմիանալու բազմամյա քաղաքականությունից Շվեդիայի հրաժարվելը բացասական ազդեցություն կունենա Հյուսիսային Եվրոպայի և Բալթյան տարածաշրջանի գայունության վրա, ասել է նա ջեպազրույցում։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահը պաշտոնապես հավանություն է տվել ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցությանը։ Այսպիսով Ստոկհոլմի հայտը առայժմ չի վավերացրել միայն Հունգարիան։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հաստատել է Թուրքիային 23 միլիարդ դոլարի F-16 կործանիչների, արդիականացման լրակազմերի և այլ համակարգերի հնարավոր վաճառքի գործարքը։ Պենտագոնի տվյալով Անկարան նախկինում խնդրել է Միացյալ Նահանգներին 40 նոր F-16 փոխանցել թուրքական կողմին։ Նշվում է, որ հնարավոր վաճառքը կհամապատասխանի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության և ազգային անվտանգության նպատակներին, ընդլայնելով ՆԱՏՕ-ի դաշնակիցների օդուժի կարողությունը։ Միացյալ Նահանգների վարչակազմն այս որոշման մասին արդեն տեղեկացրել է Կոնգրեսին, որը 30 օր ունի հնարավոր գործարքը վերանայելու կամ արգելափակելու համար։ Ավելի վաղ Ռեջեփ Էրդողանը հայտարարել էր, որ Անկարան կհամաձայնի Ստոկհոլմի Եվրատլանտյան ինտեգրմանը, եթե Վաշինգտոնը F-16-ներ վաճառի Թուրքիային։ Ուկրաինան Ռուսաստանի լայնածավալ ներխուժումից գրեթե 2 տարի անց Եվրոպայում ծավալվող պատերազմը վերածվել է հյուսող ռազմական գործողությունների և ՆԱՏՕ-ն որոշել են ի ցույց դնել Դաշինքի հզորությունը Կրեմլից եկող սպառնալիքների ֆոնին։ Այս շաբաթ մեկնարկեց Հյուսիսատլանտյան Դաշինքի Steadfast Defender 24 զորավարժությունները, ամենածավալունը սառը պատերազմի ավարտից ի վեր։ Առաջիկա ամիսների ՆԱՏՕ-ի մոտ 90 000 զինվորականներ կմասնակցեն միշակ զորավարժությունների ողջ Եվրոպայում, ինչպես օրինակ 2023 թվականին Ռումինիայում։ Ներգրաված են 50 ռազմանավեր, 80 ինքնաթիռներ և 1000-ից ավելի մարտական մեքենաներ։
Այս ամենն անում ենք վստահ լինելու, որ ունենք համապատասխան պատրաստակամություն եւ ուժեր, որպեսզի Մոսկվան չունենա որևէ պատրանք մեր պատրաստակամության վերաբերյալ, որ կպաշտպանենք ՆԱՏՕ-ի տարածքի յուրաքանչյուր թիզը։ Զինվորների եւ զինտեխնիկայի տեղափոխումը նույնպես զորավարժությունների կարևոր մասն են։ Ուկրաինայի պատերազմը ցույց տվեց, որ չափազանց դանդաղ լինելը նշանակում է, որ ձեր տարածքի մի մասը կարող է օկուպացվել եւ այն պետք է ազատագրեք։ Զորավարժություններին մասնակցելու է նաև Շվեդիան, որը հույս ունի առաջիկայում միանալ Դաշինքին։ Ընթացիկը ՆԱՏՕ-ի ամենամեծ զորավարժությունն է 1980-ականների Reforger վարժանքներից հետո։ Ալյանսի նման զորավարժությունների ֆոնին Ուկրաինայում շարունակում են առերեսվել զինամթերքի պակասին, և Միացյալ Նահանգներում և Եվրոպայում կասեցված է Կիևի համար նախատեսված աջակցության փաթեթների տրամադրումը ներքին հակասությունների պատճառով։ The narrative from Ukraine is that Ukraine is defending NATO. Կիևը վստահ է, որ Ուկրաինան պաշտպանում է ՆԱՏՕ-ն Ռուսաստանից։ Ուկրաինան իրոք նվազեցնում է Ռուսաստանի բանակի ներուժը, կարողությունները եւ սպառնալիքը, որն ուղղված է ՆԱՏՕ-ին։ Հայտնի է դարձել, որ այս շփատ ՆԱՏՕ-ն իջեցրել է մոտ 220,000 հրետանային արկի պատվեր, անդամ երկրների պաշարները համալրելու նպատակով, որոնք նոսրացել են Ուկրաինա մատակարարելու պատճառով։ Ենթադրվում է, որ պատվերը կկատարվի 2-3 տարվա ընթացքում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Գյալին գալիս է ու փողոցը լցնում երկու պարով, հենց այսպես է սկսել Հայաստանում սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնի առավոտը։ Արա խերում Սուրբ Սարգսին եկավ, հարագահար Սուրբ Սարգսես եկավ, հասավ, հետևացավ ձմերը։ Տոնը ինքը սկսվում էր առաջավորած պասից երկու շաբթի օրվանից։ Եվ արդեն երկու շաբթի օրվանից այս ծեսը պտտվում էր, այսինքն մի տղա հագնում էր շատ ծիծաղաշար շորեր, կնոջ շորեր, հատուկ ծիսական, հա, այծի մորթիով եւ այլն, եւ աղջիկների մի խումբ պարում էին, նազելի պարելով, շուրջ բար բռնած պարելով այդ քյոսագյալին տանում էին գյուղի փողոցներով։ Այն տունը, որտեղ որ մտնում էր այդ քյոսագյալին, պիտի անպայման զոհաբերություն աներ տար կամ ցորեն կամ ալուր, որովհետև Սուրբ Սարգսի տոնը կապված էր հենց ցորենի հացի պաշտամունքի հետ։ Ձեր տունը շերն լի, երնումածում նանարատ լնի, ձեր տղին հարսլի, աղջկան էլ փեսալի, հոպայ զայկե, ոսինայկե, հոպայ զայկե, ոսաչա, դետունը շենլնի, եղնը բրինձ անպակասլնի, արի, աստվաստո ծեզի, բարի բաղթ տար, աստվաստո ծեզի օրնա, հոպայ զայկե, ոսաչա, Միջև քյոսագյալին շրջում էր փողոցներով, մտնում տնետուն ու օրհնանք տանում, գյուղի մեծերը երիտասարդ տղաների հետ միասին գնում են թոնրի փայտը բերելու։ Նորվածն եկավ, եկավ իրավոտով մտնի տուն, էլլու, ոտը խերով ընդի, մերը բարով ընդի, ուրախությունով ուտել, մեր հաշմի ջուրը։ Այս ցախը էլի շատ հետաքրքիր ծիսական նշանակություն ուներ, որ բերում էին տուն և խաղ էին խաղում, տղաները պիտի մեկ մյուսի փայտը կոտրեր։ Տեղեկ ջան, դրել է, ով որ վերջին հաղթող ճանաչվեց, փոխնձի շատը իրանա։ Ջարդվեց։ Ջարդվեց։ Հաջորդը։ Ապրես։ Հենց այդ կոտրտված մուշտուկ փայտիկներից էլ վառում էին թոնիրը և թխում էին աղի բլիթը։ Բարի ուրվա աստված, աստված ջան, խեր տաս, հաջողություն տաս, բարակյատ տաս, տիրոջ կամքով լնի ամեն ինչ։ Սիրո բարեխոսի տոնին բացվում էր մեծ սեղան, պատրաստում էին հատուկ ուտեսներ, իսկ դրանց պատրաստման ընթացքն ուղեկցվում էր աղոթքով ու երգով։ Այդ յուղից էլ արդեն մյուս օրը շաբաթ օրը պատրաստում են, հենց բուն Սուրբ Սարգսի տոնակատարությանը պատրաստում են այս ծիսական ուտեստները, որոնք ինչ էին, խաշիլ, անպայման խաշիլ, անպայման փոխինձ, հալվա, այսինքն ամեն ինչ, ինչ որ պատրաստվում է ցորենից։
Hohinze khashilanim langarisilanim. Շատ հետաքրքիր ուտեստներ նաև թթուապուրը, ինքը պիտի լիներ թթվաշ, աղի, տեսնում եք ինքը թթուապուրն էլ հենց ուտում էին թթվով, այսպես հենց վերցնում էին։ Եվ տենց ուտում էին, որ գիշերը այդ թթվաշությունը առաջացներ այսպես մի ցանկություն ջուր խմելու ու այդ ջուրը բերեր մուրազատուր Սուրբ Սարգիսը երազի մեջ, բերեր համապատասխան երազ, այդ օրվա երազ բոլորը իրար պատմում էին, որովհետև նույնիսկ ինչ էլ տեսար նշանակություն չունի, պիտի պատմվեր։ Ինչ է լավ հին է թո աստվածաուրանց բախտներ սենց խորոտ լավ է։ Երազ տեսնելու համար Սուրբ Սարգսի տոնի գիշերը բոլոր չմուսնացած աղջիկներն ուտում էին նաև աղի բլիթ, ու եթե նրանց երազին տղան ջրով լի բաժակ առաջարկեր, ապա այդ տարին պտղաբեր էր լինելու։ Տարվա հաջողությունը գուշակելու համար ու Սուրբ Սարգսի բարեկեցությունը ստանալու համար օգնության էր հասնում փոխինձը։ Հույսով, հավատով, փոխինձը ընդունրատունս կտնեմ, Սուրբ Սարգիս, խնդրեմ կաղաչեմ, ոտը ձանես մեջ ընցնես։ Հենց որ արևը մայր էր մտնում, տան տատիկը վերցնում էր փոխինձը և տանում դնում էր դուրսը, հավատալով, որ անպայման Սուրբ Սարգիսը պիտի գա և ոտքը դնի այդ փոխինձի մեջ, որը երջանկության նշան էր ընտանիքի համար։ Սիրո բարեխոսի տոնին բոլորը հավատացած էին, Սուրբ Սարգիսն անպայման այցելում է բոլորին ու հենց հավատի ուժով է, որ սերն ու լիությունը տոնի գիշերը մտնում է տուն։ Հունվարի 26-ին կայացել է աղետների ռիսկի կառավարման 2023-ից 2030 թվականների ռազմավարությամբ և 2023-ից 2026 թվականների գործողությունների ծրագրով սահմանված միջոցառումների իրականացման գործընթացը համակարգող միջգերատեսչական աշխատանքային խմբի Անդրանիկ Նիստը, որը վարում էր ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Մասնակցում էին համապատասխան գերատեսչությունների ղեկավար կազմի ներկայացուցիչներ։ Ողջունելով ներկաներին, ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը մասնակցության համար շնորհակալություն է հայտնել աշխատանքային խմբին։ Կարևորել է միջգերատեսչական աշխատանքային խմբի ձևավորումը, որի նպատակը ռազմավարության առաջընթացի իրականացումն արդյունավետ համակարգելն ու կազմակերպելն է։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը ներկայացրել է նախորդ տարվա ընթացքում կատարված աշխատանքները ռազմավարության գործողությունների ծրագրով սահմանված միջոցառումների վերաբերյալ։ Նա մասնավորապես անդրադարձել է աղետների ռիսկի կառավարման և բնակչության պաշտպանության մասին օրենքի նախագծին, նշելով, որ այն ներքին գործերի նախարարության կողմից արդեն մշակվել է և առաջիկայում կներկայացվի շահագրգիռ գերատեսչություններին։ Արփինե Սարգսյանն իր խոսքում անդրադարձել է նաև ազգային մակարդակում աղետների ռիսկի գնահատման և ինդեքսավորման ուղեցույցը հաստատելու մասին կառավարության որոշման նախագծի մշակման ու ներկայացմանը, ինչպես նաև համայնքներում աղետների ռիսկի կառավարման պլանների մշակման ու ներդրմանը։ Նա խոսել է նաև արտակարգ իրավիճակներում փրկարար կամավորական գործունեության կազմակերպման գործընթացի մասին, ինչպես նաև ընդգծել քաղաքաշինության ոլորտի նորմատիվ իրավական ակտերի վերանայման կարևորությունը աղետների ռիսկի կառավարման պահանջների համատեքստում։ Նիստի ընթացքում ներկայացվել է նաև ռազմավարության գործողությունների ծրագրով սահմանված այլ միջոցառումների կատարման ընթացքը։ Քննարկվել են ռազմավարությամբ նախատեսված միջոցառումների իրականացման ուղված առաջիկա 6 ամիսների անելիքները, մասնավորապես անդրադարձ է կատարվել այն միջոցառումներին, որոնց վերջնաժամկետը սահմանված 2024 թվականը։ Միջգերատեսչական աշխատանքային խմբի անդամներից յուրաքանչյուրը ներկայացրել է համապատասխան գերատեսչության ոլորտի շրջանակում կատարված աշխատանքները։ Ընդգծվել են համագործակցության կարևորությունը, ինչպես նաև մասնակիցները քննարկել են ռազմավարության իրականացմանը խոչընդոտող և դրանց լուծման ուղված հարցեր։ Ամփոփելով միջգերատեսչական աշխատանքային խմբի Անդրանիկ Նիստը, ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը նշել է, որ աղետների ռիսկի կառավարումն առաջնահերթություն է, որը պահանջում է հետևողական քաղաքականություն, պետության դիմակայուն զարգացումն ապահովելու, վտանգներին ժամանակին և արդյունավետ դիմագրավելու, արագ վերականգնվելու կարողություններ ստեղծելու նպատակով։ Հունվարի 24-ին աշտարակի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալներ որոշական գյուղի 43-ամյա մի բնակիչ իր մոտ և տանը ապոհինի պահում օգտագործում և վիրացնում է կանեպ տեսակի թմրամիջոցներ։ Նույն օրը ժամը 11:45-ին իր տան մոտ 43-ամյա տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կանեպանման զանգվածով թղթեփաթեթ, ըստ նրա կանեպն ինքներաջեցրել անձամբ օգտագործելու համար։ Արագածոտնի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, տղամարդը տեղափոխվեց ձերբակալվածների պահման վայր։ Նույն օրը վարույթի շրջանակներում տղամարդու տանն ու օժանդակ շինություններում կատարված խուզարկությամբ հայտնաբերվեցին կանեպի սերմեր, բույսեր ու ճյուղեր, նաև մոտ 44 գրամ քաշով կանեպանման զանգված։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։
Քրեական ոստիկանության, ֆինանսավարկային և մտավոր սեփականության ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի բաժնում ստացած տեղեկությունները ստուգելիս ձեռք են բերվել փաստական տվյալներ, հարկերից խուսափելու հետևանքով պետությանը պատճառված խոշոր չափերով վնասի վերաբերյալ։ Պարզվել է, որ սահմանափակ պատասխանատվության մի ընկերության տնօրինությունը 2017-ից 2022 թվականների ընթացքում առանց համապատասխան գրանցման որպես վարորդ աշխատանքի է ընդունել 10 անձի։ Վայոց Ձորի մարզի Խաչիկ համայնքից հանքանյութը Արարատի մարզում գտնվող գործարան տեղափոխվեց փոխելու համար։ Վարորդներն այս ընթացքում կանխիկ ստացել են ընդհանուր 60 միլիոն դրամ աշխատավարձ, սակայն տնօրինությունը թաքցրել է 60 միլիոն դրամի չափով իրացման շրջանառությունը, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է 16 միլիոն 600 հազար դրամի վնաս։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քննչական կոմիտե, հանգամանքները պարզվում են։